կարող եք մի քանի անգամ ավելի ինքնավստահ ինձ ասել՝ դուք դա եք խախտում, բարեգործության մասին օրենքը եւ այլն։ Այն, որ դուք դա այդպես վերջնական, վերջնական, դե դրա համար անկախ դիտորդի դեմ մենք համապատասխան հայց ենք քննարկում ներկայացնել, որովհետեւ նույնիսկ անկախ դիտորդի հայտարարությունը վիճելի է եւ մենք դա դատարանում կվիճարկենք, բայց դուք, անկախ նրանից, թե ես ասուլիսի սկզբում ինչ հայտարարություն արեցի, դուք վստահաբար, ես ուրախ եմ, որ դուք ձեզ դատավորի դերում եք զգում եւ ասում եք՝ դուք դա եք խախտում։ Մենք դա, ես, ինչպես տեսաք, խոսքը գնում էր իմ, երկու հայցով ենք դիմելու դատարան եւ մեկը վերաբերվում է Իմ Քայլը հիմնադրամին վերագրվող, այսպես ասած, օրենքի խախտումը, որով մեծ վնաս են հասցրել մեր հեղինակությանը, եւ մենք դատարանում կխոսենք, խախտում ենք մենք դա, թե չենք խախտում։ Դուք արդեն կարծես թե վերջնական որոշումը դատարանի կայացրեցիք։ Եւ ես ձեզ ասեցի, մեջբերեցի բարեգործության օրենքը, կապ ունի, թեկնածու է հիմնադրամի գործադիր ղեկավարը, հիմնադրամի հոգաբարձուները թեկնածու են, թե չէ, տվյալ քաղաքական ուժի ղեկավար մարմնի մաս են, թե չէ, դրանք բոլորը նրբություններ են, գուցե նյուանսներ են, որոնք ձեզ հետաքրքիր չեն, բայց էական են։ Առնվազն դատարանում էական կլինեն, այնպես որ մի շտապեք վերջնական վերդիկտներ հայտարարել, իբր մենք որևէ բան խախտում ենք։